Շատ քննարկվեց մամուլում, առիթ չի եղել դրան անդրադառնալու։ Գրիգոր Մինասյանը ժամանակին ՀՀԿ-ի կողմն էր, Տարամարդյանի կողմը, Նիկոլ Փաշինյանին հետնում էր, տաղում էր, քննադատում էր։ Այսօր նա Նիկոլ Փաշինյանի կառավարությունում բարձրաստիճան է զբաղեցնում և քննարկում է ձեր ընկերության հարցը, որտեղ ձեր ընկերոջը վերեցիք փոխնախարար, ձեր տեղակալ, այս ամենը ինչպես կմեկնաբանեք։ Գրիգոր Մինասյանը իսկապես իմ ընկերն է, մենք նաև եղել ենք գործընկերներ և քանի որ արդարադատության նախարարի տեղակալը, ինչպես մեր ասած բոլոր նախարարների տեղակալը քաղաքական պաշտոն է, դա վկայում է այն մասին և դա է հենց հիմքը, որ դու ընտրում ես ոչ միայն լավ մասնագետի, այլև վստահելի մասնագետի, որը քո հետ կիսում է քո գաղափարները։ Այդ իմաստով պարոն Մինասյանը համապատասխանում է չափանիշներին։ Ինչ վերաբերում է իր անցյալ քաղաքական հայացքներին, ես կարող եմ միայն վկայել, որ իմ և իր և նաև մեր բոլորի քաղաքական հայացքներն ու գաղափարները համընկնում են։ Մնացած ձեր պիտակավորումներին թույլ տվեք չարձականքել։ Համեցեք, մյուս հարցը, լսում եմ ձեզ, պատասխանեցի ձեր հարցին, լսում եմ ձեզ, Նարեկ, իրեն կհարցնեք, համեցեք։ Դուք նշեցիք, որ Գրիգոր Մինասյանը ձեր ընկերն է, սա արդյոք դեմ չի կամ չի տեղավորվում բաժանաղապետության սկզբունքի մեջ, որ ծանոթ խնամի բարեկամին նշանակում են պաշտոններին։ Բաժանաղապետությունը և մնացած բոլոր վատ երևույթները պաշտոնի նշանակելու, դա այն դեպքում է ինձ թվում է վտանգավոր, երբ դա օրինակ քաղաքացիական պաշտոն է, մրցութային, և դու ինչ-որ մի քո ծանոթի կամ բարեկամի անցկացնում ես այդ մրցույթում։ Մեկ այլ վատ օրինակ է, երբ քաղաքական նույնիսկ պաշտոնի ես նշանակում, բայց իր մասնագիտական արժանիքները չեմ բավարարում։ Ես վստահ եմ, որ այն բոլոր դեպքերում, երբ որ կան քաղաքական, գործընկերային, ընկերական հարաբերություններ, որտեղ կա նաև պահպանված է մասնագիտական որակը և շահը, դա նորմալ է նշանակումների համար։ Լսենք վերջ, մյուս հարց հետո ձեզ։ Բացարձակ ռիսկեր չի պարունակում, որովհետև իմ շահը… Ես երբ մարդու իրավունքների պաշտպան էի, այնտեղ էլ երբ որ կային մարդիկ պաշտոններ, որոնք մրցութային չէին, ես հրավիրել եմ մարդկանց, ում հետ աշխատել եմ, ճանաչել եմ, և ինձ հետ աշխատած մարդիկ կվկայեմ, որ առաջին աշխատանքից ազատվել են հենց իմ մտերիմ մարդիկ։ Եվ եթե որևէ նախարարի տեղակալ կամ որևէ պաշտոնյա, ում ես իրավասություն ունեմ աշխատանքից ազատելու, որևէ ձևով թերանա, խոստանում եմ առաջինը հենց ինքը կհեռանա աշխատանքից։ Մի դրական բան արձանագրեմ, հա ձեր մասով պարոն Անդրեասյան, օրինակ դրական հաստ է այն, որ արտադրության նախարարը այս պահին իրավաբան է, ունեք անցած ճանապարհ, այս ոլորտում աշխատել եք, նախկինում բարձր իրավունքների պաշտպան եք եղել, բայց կառավարությունը բոլորը չէ, որ այդպես է, օրինակ Պապիկյանը պաշտպանության ոլորտի հետ կապ չունի, մյուսները իրենց ոլորտների հետ մեծ հաշվով կապ չունեն, չգիտեմ, Ռոմանոս Պետրոսյանը մի քանի ոլորտ փոխեց, որևէ մեկի հետ կապ չունեցել, ազգային ժողովում բազմաթիվ պատգամավորներ կան, Նիկոլ Փաշինյանի աներորդին, չգիտեմ, երկրորդին, նախկինում, իր տարբեր ընկերները, բարեկամները, կնոջ բարեկամները, որոնք որևէ անցած ճանապարհ մասնագիտական որակ չունեն, օրենսդրական որևէ աշխատանքի փորձ չունեն, բայց այսօր պատգամավորային նախարարը այլ վարչարչական պաշտոններ զբաղեցնում։ Հիմա դուք ձեր ասացի տրամաբանությամբ իրենք ո՞նց են, ինչով են առաջնորդվել այդ իրենց ստանած բարեկամների պաշտոնի նշանակելու։ Ավարտեցիք, հա։ Ուրեմն, դուք նախ հաջողախոսությունը ցավոք սրտի դառնացավ, որովհետև ձեր դրական գնահատականը այլևս հաճելի չէ, որովհետև դուք սկսեցիք մեղադրել իմ գործընկերներին, և դա ինձ ամենևին չի կարող ոչ միայն դուր գալ, այլև ես չեմ կարող ձեզ հետ համաձայնվել, որովհետև իմ գործընկերներից շատ-շատերը, ում անունները դուք այստեղ նշեցիք, անցել են իրենց շատ կարևոր ճանապարհը, և եթե նույնիսկ ինչ-ինչ ոլորտներում իրենք նեղ մասնագիտացում չունեն, իրենք նշանակվել են քաղաքական պաշտոնների։ Ես ուզում եմ մեր հասարակությունը, նաև դուք, ի վերջո միասին այս քննարկման նաև ճանապարհով հասկանանք, ինչ է քաղաքական պաշտոնը։ Քաղաքական պաշտոնում դու պետք է կիսես
քաղաքական թիմի սկզբունքները, արժեքները, գաղափարները, դրանից բացի ունենաս որոշակի կյանքի փորձ, իսկ ձեր նշած մարդիկ ունեն հսկայական կյանքի փորձ, անկախ նայած թե փորձը դուք ինչպես եք գնահատում, նույնիսկ եթե մարդը օրինակ եղել է արվեստում եւ այսօր падգամավոր է, դա էլ է կյանքի կարևոր փորձ, որ նա պետք է բերի ազգային ժողով։ Եվ հենց դրա համար չկա օրինակ ցենս падգամավորների համար լինել միայն իրավաբան կամ տնտեսագետ։ Այն մարդիկ, ովքեր աշխատում են այսօր կառավարությունում, իրենք ունեն կառավարչական որոշակի փորձ։ Եվ նորից եմ ասում, նույնիսկ նրանք, որոնք ավելի փոքր փորձ են ունեցել, քան ասենք ես կամ մի ուրիշ գործընկեր իրենց ոլորտներում, կարևոր է նշանակվել են սահմանադրության եւ օրենքներին լիարժեք համապատասխան, եւ այդ մարդիկ հիմա օրնի բուն աշխատում են, որպեսզի իրենց ոլորտներում հնարինս հաջողություններ գրանցեն։ Նորից մի ավարտեմ միտքս, այն, որ դուք դրա հետ համաձայն չեք, դա չի նշանակում, որ դուք ավելի ճիշտ եք։ Ձեր գնահատմամբ, ձեր գնահատմամբ։ Հարգելի վայ, ձեր գնահատմամբ։ Սահմանադրական բարեփոխումների հանձնան ռոպի աշխատանքներին անդրադառնանք այս պահին ինչ աշխատանքների դարում ինչ փոլում են։ Մենք սպասում ենք վարչապետի ստորագրությանը, որովհետև մրցութային ձևով ընտրվել է հասարակական կազմակերպությունների կազմը եւ արտախորհրդարանական ուժերի կազմը։ Կային որոշակի չափանիշներ, որոնք հաշվի առնելով մենք ընտրել ենք։ Կուսակցությունների դեպքում արտախորհրդարանական, օրինակ չափանիշներ վերջին 5 տարում 2 համապետական ընտրությունների մասնակցությունը, եւ ցավոք օրինակ այդ իմաստով մենք նույնիսկ ունեցանք 1 թափուր տեղ, որովհետեւ այն կուսակցությունները, որոնք մասնակցել էին, ոչ բոլորը հայտեր ներկայացրեցին, իսկ այն նրանք, ովքեր հետաքրքրված էին արտախորհրդարանական ուժերից, ցավոք չհամապատասխանեցին այդ գոնե հնգամիա ժամանակաշրջանում իրենց ակտիվ քաղաքական մասնակցությունը ընտրություններով դրսևորելու այդ պահանջին։ Հասարակական կազմակերպությունների դեպքում մենք ունեինք 7 հասարակական կազմակերպությունից հայտ, որոնցից 2-ը թերի էին ներկայացրել փաստաթղթերը, մենք նույնիսկ իրեն ժամկետ տվեցինք այդ թերությունները շտկելու, բայց իրենք չշտկեցին եւ մենք ընտրությունը կատարել ենք 5 կազմակերպություններից, ընտրվել են 3-ը, ելի հաշվի առնելով այն չափանիշները, որոնք հրապարակված են փորձը, սահմանադրական ոլորտում աշխատանքները, ընդհանուր այդ մասնագիտական աշխատանքները, որ իրենք արել են արդեն նախարարության գնահատմամբ։ Եվ ես կարող եմ ուղղակի ասել, որ նաև մենք հիմա արդեն աշխատակարգն ենք ներկայացրել վարչապետին եւ ամեն օր սպասում ենք վարչապետի ստորագրմանը, որպեսզի խորհուրդը սկսի իր աշխատանքները։ Շնորհակալություն։